Պատրաստում ենք մածունով գաթա։ Կարագը քերիչով անցկացնում ենք և խառնում ալյուրին։ Ավելացնում ձու, մածունի վրա լցնում ենք սոդան և նույնպես ավելացնում զանգվածին։ Այնուհետև հունցում։ Ստացված խմորը բաժանում ենք երկու մասի, ծածկում և դնում սառնարան մոտ 1 ժամով։ Այդ ընթացքում պատրաստում ենք խորիզը։ Կարագին ավելացնում ենք շաքարավազ, վանիլին և ալյուր։ Հետո լավ խառնում ենք։ Հանում ենք սառնարանից գնդերը, գրտնակով բացում, ավելացնում խորիզը և փաթաթում։ Հետո կտրատում ենք, վրան քսում ձվի դեղնուց և ուղարկում ջեռոց 180 աստիճանի տակ 30-ից 40 րոպե թխվելու։